Վճիռս կա, Մնցի, ատենց երգ չի երգիս, թող, չէ։ Ադի շատ լավ երգ է, բան, ադի շատ լավ երգն է, չէ։ One, two, three, one, two, one, two, three, one, two, one, two, three, one, two, one, two, three, one, two. Ժողովրդական երգերը միշտ արտացոլում է, ասենց, մեր կենցաղը, մեր կյանքը, այսինքն երգը իր բնույթով ասենց պատկերն է, ժողովրդի, ազգի պատկերն է։ Տենց մի խոսքով որ ասենք էլի, խայսակն է։ Ամեն տարածաշրջան, ամեն միջավայր, ամեն գավառ ունեն իրանց հետաքրքիր կոլորիտները։ Լուսին շաբաթ, գաշտեր իրենք մալաքավեն, թղթիկ մեկավ ջզու քաղաքեն, արին բերին մալաքավեն, տևինի ձեր մոկած միրզեն, հազար ափսոս մոկած միրզեն։ Էդի չի սովորվում, էդի լսվում ա, սրտի կանչով ա, սրտի ցանկությամբ ա, նախնիների կանչով։ Որտեղից են նախնիները։ Մշից։ Հայրական կողմը Մուշի Ալի Զռնանցի են, դեռ 200 տարի առաջ եկած։ Մայրական կողմս հիմնականում Ալաշկերտի Գուլասար գյուղից։ Սիրում եմ երգել մեր հին աշուղների երգերը, որոնք մոռացության են տրվում, շատ տաղանդավոր, անգրագետ փիլիսոփաներ են եղել։ Պարագիս բարդու ծառիս, ախ սոնայար բոյիդ մեռնիմ, քելալուց մարդ կվարիս, ջան սոնայար սոյիդ մեռնիմ, քելալուց մարդ կվարիս, ջան սոնայար սոյիդ մեռնիմ։ Ախ սոնայար բոյիդ մեռնե, ջան սոնայար սոյիդ մեռնե։ Բարակեզ բարդու ծառս, ախ սոնայար բոյիդ մեռնե, բարելուց մարդ կվար, ջան սոնայար սոյիդ մեռնե։ Այս երգը 83 թվից կռվախնձոր էր դարձել։ Բողոքներ կան այդ երգի համար Թուրքիայից, նրանց մշակույթի նախարարությունը նոտա է ուղարկել, որ դա թուրքական երգ է։ Ասի որ թվին է այդ երգի մասին իրանց խոսքը էլի։ Բա ինչ որ 1911 թվին, ասի 11 թիվ է, բա իմ տատերը, պապերը եկել են 1828 թվին։ Բերել են այդ երգը իրանց հետ, ինձ որտեղից է ասել։ Ախ Սոնա յար, բոյիդ մերն է, ջան Սոնա յար, սոյիդ մերն է, ախ Սոնա յար, բոյիդ մերն է, ջան Սոնա յար, սոյիդ մերն է, ախ Սոնա յար, բոյիդ մերն է, ջան Սոնա յար, սոյիդ մերն է, ախ Սոնա յար, բոյիդ մերն է, ջան Սոնա յար, սոյիդ մերն է, ախ Սոնա յար, բոյիդ մերն է, ջան Սոնա յար, սոյիդ մերն է։ Ասեմ, այ բան, այլ Երևանում չեմ, Երևանում իր տները։ Ահա, Օֆելիա, Աղջի Օֆելիա։ Ես քե մեռնեմ, որ դու կաս, նախի մտնատ նատեքաս, ախտատեղը տնկաս, խառնս տներ շուրմուր տաս, նուշիկաչի Օֆելիա, բազ, Թե կարուտիր եմ, հիշում ես, Նուշիկ ինչքան էի ասում, այդ երգերը իրար հետևից դուք ասում, աղջի Օֆելիա, քեզ քամպան դու որտեղից կհիշաս։ Մի հատ չեմ մոռացել, Նուշիկ։ Ինչ ախի մողորմած մեր պապն է, համեն կրվե մեջ ուղեղին, իմ գլուխ կոմպյուտերի, կոմպյուտեր։ Հա, Ծովիկ, դու սպան են զիս։ Դու քստիս միտք ես սա երգ աշարք ինչ ես սկինա։ Ասեմ, հարսանիքներին երգիլին հայ մերիկ, բարով երթանք հայրենիք։ Հայ մերիկ, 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 վայ մերիկ, մերիկ, հայ մերիկ, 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 բարով երթանք հայրենիք, սիրե քո յարը, սիրե հոյ մերիկ, մերիկ, ուրիշի յար մի տիրե, բարով երթանք հայրենիք։ Պատմության ընթացքում տարբեր կայսրությունների ներքո մենք ապրել ենք, նրանց տիրապետության տակ։ Մի կայսրություն մի կայսրության հետ պատերազմ էր անում ու գաղթերը սկսում էր, երբ որ բնականաբար մարդիկ ապրում են այս կայսրության մեջ, մեկ էլ պարզվեց իրենք իրենց հողով, իրենց տնով, իրենց ամեն ինչով վաղը ուրիշ երկրի մեջ են։ 1700-ից սկսած Արևմտյան Հայաստանից և Պարսկահայքից շատ մարդիկ եկել և բնակեցրել են ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պատմեմ, ազիզ, երկրից ոնց ենք եկել։ Հələ լսա, մեռնեմ ձեզիկ։ Մենք 15 թվին պատերազմ հարձակվի, չէ՞։ Հայերի վրեն։ Իմ նախնիները հայրական կողմից Արևելյան Հայաստան են գաղթել, իհարկե հարկադրաբար 1829 թվականի աշնանը։ Մեզի մի հատ նոքյար կար, մի 10 տարեկան, ջհուդ էր ասում, մեր ձիերն էր պահում։ Պապիս դիավոր էր, 4 ձի մեր գոմ անպայման կապած էր։ Էս ձիերն էր նայում։ Հա, ասում է, պապի, գնացել եմ գյուղի մեջ, քրդու թուրք երեխեք ասել են, եկուց հայերին կոտորել են, եթում հավաքում են։ Ինչ որ ձեռքով կարող էին տանել, էդ էին ձեռք, ուրիշ բան չունեին։ 38 բուդուկ, իմ տատին ոսկին գորուլ տան կողքեր, ոսկի գորը։ Բուդուկը կճուճն ա։ Դա մերում բուդուկ գլորդ է, կճուճն է բոյոնը։ Չէ, ադենց է։ Չէ, ադենց է, կճուճ, չէ, բուդուկ, մենք բուդուկ, ասենք բուդուկ է, կճուճ, կճուճ։ Ուրեմն ծիերին պապին կարգադրեն, հենց կնալեք, որ լետը մի կոկ։ Այտենց նալիր են, այդ քրդեն էլ հավաքվել են, մեծ տուն ունենք, այտենց քուրսին դրած, իմ տատին բերե ուտելիքներ, լցե, ուտել, խմել, խուրմա, դես, դες, մինչև ծիեր նալեն։ Հմեն պուխերով, փոլոզներով նստիր են, սպասում են։ Ծիեր նալիր են, պրծիր են, հելիր են, ծիեր նստիր են, քշիր են, բարձանան հեռավուլասար, Սուրիկյան, Շուրիկյաներյան, թան հայերին կոտորեն։ Ծուն ձմեռ, լռի շուռ են եկեցոր, կոտորում էին թիով, հասկացա՞ր։ Մենք մի հատ ձի ունեին, ջահել, սիրուն, սպիտակ։ Եկա նավ բարձրացա, հետո արդեն որ լուսացավ, ասում, նայում եմ ափին, մի հատ թուրքի, կներեք, լակոտ ասեց երես։ Նստեց ձիուս վրա, ասում ա, ու նենց գնաց։ Վանա գավառի երիտասարդներ և օրիորդներն, հայրիկ ջան, սևեր են հագել։ Ղրիմյան հայրիկ, անուն Մկրտիչ, դուն պիտի լինես, հայրիկ ջան, խեղճ հային փրկիչ։ Այսպես շարունակ։ Ժամանակին Արևմտյան Հայաստանից երբ որ գաղթել են, շատ մեծ վտանգ է սպասվել։ Մայրը ստիպված, ասենք, երեխային դրել է մի ծառի տակ ու ճանապարհ են եկել։ Եկել են, հետո տեսել են, որ չկա, ագին անցել են, բան, այնտեղ հարսներից մեկը իմանալով բան, սա սկսում է նստել ու սկսում է այդ երգը երգել։ Օրորիշի, շորորիշիշ, մանուշ լա ճորորորոր, քո ոչխար քի ձիձի դե, օրորորորորորորոր, վերին Աստված քի հովենը։ Դու բզդիգիս պարում են ձնաս, ռուրի ասիմ, հայ դորոցին, անուստիստամ կրգանոցին, ռուրի ասիմ, դուրուրենաս, դու բզդիգիս պարում մեծնաս։ Էս որ երգում է, կողքից լսում են այդ հարսները, ասում են, «Էս ի՞նչ ա եղել»։ Վերևի Աստված ասում է քեզ հոգ տա։ Քո ոչխար նշանակում է վայրի ոչխարները քեզ ծիծ տան, որ դու ապրես կենդան, այնտեղ որ իմանում են, տեսնում են բան, հետո նորից գնում են հետ, այդտեղից բռնում են այդ երեխին, բերում են, որ երեխին չմահանա։ Նուշի, դու բանի բարբառով էն երեխաներին որ խաղցուցեն, այդ երգեր հեչ գիտես։ Որ ինչ այանի, որնի, դու Որ գիտես։ երեխաներին խաղցնում են։ Ես քե մեռնեմ հենց մկա, քանի աշխարհ արև կա, ես քե մեռնեմ հենց այսօր, քանի արևնի կեսօր, ես քե մեռնեմ մեռնելով, քեռի տիկա պերներով, չամիչ պիրի թերներով, բալի սուտի մատկներով, թաթկներով, ծերներով։ Նկարում ես Տան ամայ տան քինացեմ, էս աղի խարսինացեմ, թելիկ մելիկ մորաքույր, թետիկ մետիկ հորաքույր, Սև ուտերին քերեգին, բոզբոզ իշվան հորողբորգին, չէ՞։ Բոզբոզ իշվան հորողբորգին։ Սարելնեմ սարեր շուկան, սեր ուտեմ կարակուրտամ, թրի թրի թրցնեմ, սև խավումից կերցնեմ, սարու ձոր պտտցնեմ, բերեմ ծոցս քնցնեմ։ Ճիշտ եմ ասում, Չէ, չէ։ ճիշտ եմ ասում։ Պրոցեսների հետևանքով ունենք, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքում կան ալաշկերտցիներ, որ Մարտունի շրջանն են բնակեցրել, կան բայազետցիներ, որ գավառը, այսինքն Նոր Բայազետը, որ հիմնեցին, այստեղ Սևանի շրջանը, կան ավելի շուտ եկածներ, օրինակ Տավուշ, Իջևան և Նոյեմբերյանի շրջանները արցախցիներ են, որ 1727-ից հետո սկսեցին գալ սասունցիներ, որ հիմնականում Թալինի շրջանն են բնակեցրել։ Հայ մերիկ, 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 հայ մերիկ, մերիկ, Այ մերիկ, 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 պարով դառնանք հայրենիք։ Ապրես մորքուր։ Մայրոկեն չերկին, Մայրոկեն կամ լելեմ լելե։ Լել, մայրոկեն լելեմ լելեն։ Լելեմ լելե, լելեմ լելե, լելե, մայրո, սերիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, լելեմ լելե, լելեմ լելե, լելե, մայրո, սերիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, աղջիկ քո անուն Մայրամ, լեուր լելե, լեուր լելե, լելե, մայրո, շորեր հակն է շղշղան, սերիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, Այդ որ մասերը բնական է, մոռանում ենք, դες ու դեն կան։ Շուշի, դու Արմաղանի երգը կհիշաս։ Որը։ Մի օր այնքան կպամ Արմաղանի յախեն, քերկին, դու չասես, մի հատ երգի ես լսնամ։ Ասաց, ախրոֆիլիկ, ես երգել գիտեմ, դու լսած կաս, այ քերկին մկո հեչ մեխաբա չգիտես երգել։ Շատ նեղին պարավին իմ խաթրից չելավ, մի տուն ա երգել, մինչև հիմա ես հիշում եմ, երևի արդեն 40 տարի առաջ, շատ։ Երգեց շատ տխուր, դե ինքը դարդալու էր, չէ՞։ Ծովին խաբխեմ կեր, անուն էր արոր, վզիկներ երկար, սրտիկ սևավոր։ Արե, յար արե, խռո մի մնա, աշխարհ մեռնել կա, ձիգ չի մնա։ Էս Արմաղանի երգն էր։ Ժողովուրդս քիչ չգիտի, թե դրան հեղինակ էլ կա, ստեղծող էլ կա։ Շատ-շատ Ապարանյան երգերը, կոնկրետ որ մշեցիների, ալաշկերտցիների, մանասկերտցիների, բայազետցիների, խնուսցիների, էրզրումցիների մի հավաքածու է Ապարանը։ Ամեն մեկը իր պապերի ոճով երգել է, իր պապերի ոճով ստեղծագործել է, բայց հիմա մեծամասամբ ասում են Ապարանը մշեցիներ են։ Մի գնա, մի գնա, քեզ բան հարցնեմ, վայ գիտի բլբուլը, հայրենիքեն լուր տար, լուր բեր, լուսաբեր, վայ գիտի բլբուլը, սարերի գյուլը։ Ռաբամ դա բա բա ռաբամ, ռաբամ բա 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 ռաբրամ, ռաբա բա ռաբա բա ռաբա իրա ռաբրամ, ռաբամ բա ռաբա ռաբամ, բա ռաբա բա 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 ռաբա իրա բա ռա ռաբամ, ռաբա իրա բա բա ռաբրամ, ռաբա ռա ռաբա ռա ռա ռամ բա ռա ռամ, ռաբամ բա ռա ռա ռամ։ Հայրենիքս ազատ տեսնեի ու նոր մեռնեի, վայ գիտի բլբուլը, սարերի գյուլը։ Որ է։ Երկի։ Գիշերիկ խալդա դուրս լուսնագն անուշ գցոլեր, լուսին խուրբան ուր գերտաս, ես կերտամ Սասնա սարուն, բարև տանիս իմ յարուն, հով, հով, հով ունենք ավ, սիրունի կակավ, նաշխունի կակավ, ձեռից բերեցավ, ձորն ենք ավ, սիրիկ զիրար, հավասար, անաներ, նանաներ, անաներ ջան, գարունի գերտանք ծովասար, համ մարալ ես, համ ջեյրան։ Մազերից ծերից մինչև ոտների ծայրը պետք է գովես մեր իրավունք ունի գովելու մեր աղջիկերքին։ Ամեն ինչ իրեն շարժում է, կակավի քայլն, պրոշները, աչքերը, ունքները, ամեն ինչ։ Հեյ, գքելեր, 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 հայ գքելեր, գքելեր, ջանը գքելեր, ծամիրներ ոսկի թելեր, երեսներ լուսնակ բոլոր, աչքերներ բալակ բիլոր, ընկներներ կամարուկեր, քթիկներ սուլտան սիզեր, գքելեր, հայ գքելեր, ընձի շատ գվայելեր, Սասնա խորհուրդի կակվուկ, գքելեր, հայ գքելեր, ընձի շատ գվայելեր, Սասնա խորհուրդի կակվուկ։ Յար ունեմ անուշա, յարս խորոդիգա, անուշա թարնան խուշա, ափսոս կոլոդիգա, յարս խորոդիգա, ափսոս կոլոդիգա, ջայնամ կոլոդիգա, չէ որ խորոդիգա, թռի, թռի, թռցնեմ, յարս խորոդիգա, սև հավի միս կերցնեմ, ափսոս կոլոդիգա, արաղ գինին խմցնեմ, յարս խորոդիգա, հով ծառի տակ քնցնեմ, ափսոս կոլոդիգա, յարս խորոդիգա, ափսոս կոլոդիգա, ջայնամ կոլոդիգա, չէ որ խորոդիգա։ Եկել տեսար, ամառը փախնում եմ տնից։ Ուր ես գնում, ասում եմ, իջնում եմ, ես ինչ հողատարածքը աշխատեմ կամ 5-6 ժամը։ Իջնում եմ հարևան գյուղը, մյուս գյուղը, կանչում են էլի, պարի երեխեք են։ Պար եմ բեմադրում, օգնում եմ, շարժումներ եմ ուղղում, տեքստներ եմ դնում, պար եմ բեմադրում, իրիկվան գալիս եմ, ինչ արի, ասի, բան էլ չէ, ջուր չկար, որ չէր։ Սաղ երգող եղած։ Մեր ընտանիքն է, լրիվ։ Լրիվ մամաս հորում, տեսե տելևիզորում, այնքան լավ։ Ես անթառամ որ կար, զոբից եղավ աբերատյուր ծեն գդրավ։ Այնքան ծեն ուներ, աբա Հարութ, աբա Սետրակ։ Այն ժամանակ դաշնակների անունը տալ իրավունք չկար։ Ճախտիկ մեզի մամանք սովորցուցել, կասել, սովորեք, մենք կմեռնենք, թող ձեր ուղեղից դուրս չեկա մեր ազգի ժողովրդի երգերը։ Ձեր պենեն չլի, ուրիշ տեղ չասեք, մեզի կաքսորեն։ Շատ բաներ կան, որ կորել են իրոք, մենք էլ պարտավոր ենք, եթե Աստված շնորհք ա տվել, այդ շնորհքից մի մաս հետ տանք ժողովրդին։ Մեր ծեսը, մեր սովորությունը, երկրից ինչ որ մեր պապերը մեզ սովորացրել են, առայժմ պահում ենք։ Առայժմ պահում ենք, թե հետագայում մեր թոռները, մեր սերունդը ինչ պիտի անեն, ինչ պիտի ասեն, Աստված իրենց հետ։ Ժամանակակից պարերի, դիսկո միսկոնը որ թող պարեն, բան չունեմ ասելու, բայց ստվեր չգցեն մեր պապերի այդ պարերի վրա։ Մեր ամբողջ ազգի պարերն ու երգերը խաղ պարեր երգեր են, որ այսօր ցավոք սրտի կարող եմ ասեմ շատ չնչին են։ Բոլոր պարերը ի սկզբանե կամ երգերը եկել են հեթանոսական դարաշրջանից ու կամաց-կամաց աստիճանաբար փոխանցվել են մեզ։ Յարխուշտան ծապարն է, չգիտեմ, էլի բազմիցս տարբեր բացատրություններ են տալիս, որ ինքը Յարխուշտան նշանակում է արծիվների պար, զենքի ինգ է։ Եթե պարում ես, պետք է ափը տրակ։ Գորանի երգ է, Գորանի որ փառահեղ է։ Ցարենին ցանելով էլերան բարգեն, աղջիկ մը սիրեր եմ, չեմ խմշի թարգեն, ռեհանիմ ցանելով էլիրև բարգեն, աղջիկ մը սիրեր եմ, չեմ գերնե թարգեն, գերտամ խարիբություն գմնամ մոլոր։ Գորանի, երբ որ այդ լեռներում ապրել եք, բարբառով նշանակում է գորի։ Գորին դաշտերի մեջ հանում էին մեծ գորի, հատկապես աշտանացան որ անում էին։ Ձունը գալիս էր, լավ լցվում էր, որ սերմը, ցորեն, գարին, հացահատիկները, որ ջրվեին։ Վայրեր եղել, որտեղ ջուր չի բարձրացել, իսկ ինքը իմաստով պտղաբերության հետ է կապված։ Ցորենին ցանելով էլերով բարգեն, աղջիկ մը սիրեր եմ, չեմ խմշի թարգին, այ լե լե, լե լե լե, յարմ գորանի, վայ լե լե, լե լե լե, սասնու գորանի։ Հացահատիկի է տանց ու դարձնա, ցորեն իմ ցանել էր ու բարգի աղջիկ մը սիրեր իմ, զեն լգասին թող, ուր իրա ռիթմը, անելիքները սաղ սա է։ Այ լե լե, լե լե լե, յարմ գորանի, վայ լե լե, լե լե լե, մշուկ գորանի։ Սրապար, Հոռմի պար, Թոփալ պար, Շեկ աղջիկ, Թագ թանձարա, Ջուղտ թանձարա, Մաղիկ պար, Սալլամա, Թրթռուկ, Բիր Երմաճը թուրքական անուններով են, բայց մենք էինք բանան։ Ես քեմենչե չալիմ ու մատս թելին նալիմ։ Քեսում խաղցեք բուլգներ, բելքիդ մեկիդ հավնիմ։ Յունե սենց ուրեմն ես քեմանչա եմ նվագում ուրեմն։ Մատս թելին նալերը ո՞ն ա, տենց։ Հա, սիրուն խաղացեք, աղջիկներ, բուլիկներ, մենք փոքրին կամ ջահելներին բուլիկ ենք ասում։ Բայց համշենը հայերեն։ Հա։ Քեսում խաղցեք բուլգներ, բելքիդ մեկիդ հավնիմ, կարող է մեկիդ հավանեմ, էլի։ Գնաց։ Սկսե։ Նստում երկարն ես դեմ նվագ։ Բայց աթոռ ինչի՞ համար։ Աթոռ դուք եք դրել, ինչ եմ, ես կաղն եմ դեմ նվագ։ Նստում չեմ, նստած չեմ նվագում։ Հաստատ։ Այո։ Ստեղ փոխսո հոգում, հա։ Ինձ խանգարի ոչ։ Ես այս կողմից, դուն այս կողմից, սիրուն ջան, ինքդ մարալ արժան ես ինձ սիրուն ջան, ինձ ցարում անել գալիս սիրուն ջան, սիրտս կուտս չի հովանում սիրուն ջան, ով սիրուն ջան, ով սիրուն ջան, ով սիրուն, ով սիրուն ջան, ով սիրուն ջան, ով սիրուն։ Ես այս կողմից, դուն այդ կողմից, սիրուն ջան, սա մեր թափած է երեսից սիրուն ջան։ Աշխարհամս քեզ եմ սիրում, սիրուն ջան, դարձա սիրտս չի հովանում սիրուն ջան։ Ով սիրուն ջան, ով սիրուն ջան, ով սիրուն, ով սիրուն ջան, ով սիրուն ջան, ով սիրուն, էй, հասած կտավր պահով։ Այդ սիրուն ո՞վ էր։ Ես եմ էլի։ Ինչու՞։ Ասում եմ, այդ սիրունը ով ա, որ երգում աս։ Հասկանում չես։ Ամակյուրացի ասն, ի աշուղը ոչ աշակերտի պենա, որ ասենք աշակերտ ա քյացել, իրան բնական պենով սազն առնում, վերցնում, հետն հետը սովորում և ստեղծում, ստեղծող, ինքը ստեղծող աշուղը։ Եթե իսկական աշուղ ա, իհարկե ես, դե, ասեմ, չեմ ես սհ եմ։ Իմ հոր 10% եմ համարյա ես գիտում։ Հա, ինքը որ մահացել ա, նոր ես էս սազ վրա եմ կալալ։ Իմ մայրը ասաց, որ իմ հերը դժվար էր արդեն, ասաց, Սումբատ, սազը հետը դենք տնի։ Ասաց, ինչի սա պետք է, թող մնա արախեն յորակ։ Ես ինքս ես եմ։ Նայեք, ահա, հանում։ Էս ինչ ես անում հիմի դու, անում ինչ։ Էս հիմա խախալում եմ, խախալում եմ կեղտահանը։ Տատ ջան։ Ա ջան։ Մեր Քրիստինեն հարցնում ա, քաղաքի աղջիկա կարում չի լավ զրից անի էլի։ Հարցնում ա, ասում ա, ինչի մասին էր երգերը, որ այն ժամանակ երգում էիր դու, շատը ինչի մասին էր։ Կարա չեմ գիտեմ, ինչի մասին էր։ Սիրահարական։ Հա, էլի։ Հա, էլի։ Դու սիրահարված չես էլի։ Բան չեմ։ Դրա հետ չես այդքան մեղված հիմի, որ քո ամուսնուն կորցրել ես։ Շատ, բա 56 տարի էր այդ ապրել է, կորցրել ենք, շատ, շատ։ Հա։ Սիրել եմ արի յարս, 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 Սարերի գլխով նարի ղարիբ ջան ես, սարերի գլխով նարի ղարիբ ջան ես, ղալամունքերդ կապել են քամար, սիրուն աչքերդ վարդի են նման, էդ քու լեզուդ անուշ յար, քու խոսքդ համամ, քո սիրուց ես կենում եմ, առանց յար ես տխուր եմ, ասա յար ջան, բա ոնց անեմ ես, թե վշտացել ես, ներիր մոռացիր, իմ ջահել կյանքս իզուր մի մաշիր։ Այ բոլը։ Արևմտյան Հայաստանից մենք զրկվեցինք, ավելի ճիշտ, հիմա ես եմ զրկված, որովհետև իմ նախնիները 15 թվին զրկվեցին։ Փառք Աստծու, ինչ-որ մարդիկ ողջ մնացին, ոնց որ ես հիմա իմ նախնիների սերունդն եմ ու շարունակում եմ նախնիներիս իրական հոգու աշխարհը, հոգու կանչը, որ իրենք զրկվել են իրենց Աստծու կողմից պարգևված հողին, ջրին, տարածաշրջանին։ Ուրեմն կորցրել ենք շատ բաներ, եկեք հետ չնայենք։ Հիմա ինչ որ արդեն չենք պահել, արդեն չկա։ Պատմությունը, հեքիաթը, երգը, որ կար հնում, սովորել եւ սովորացնել քո երեխային։ Իմ ծիլաո մեռնիմ քզի, իմ ծիլաո մեռնիմ քզի։ Մենք այդպես եկել ենք, այդպես էլ պիտի գնանք։ Խուժան աշկեր, զորքեր հաղկել, եկել։